Երևանի հեռուստաընկերության ուղիղ եթերում իր աշխատանքը շարունակում է օրցերիկով ծրագիրը, կարող ենք ասել, որ նաև տոնական եթեր է, չնայած մեզ մոտ միշտ էլ տոն է, ժամը 12:00-ից սկսած փորձում ենք ԱՄՆ թարմնորությունները տոնական ձևով ներկայացնել, եւ իհարկե արդեն շատ-շատեն էլ հասկացել են, որ մենք չենք կարող անտարբեր անցնել սիրո տոնի կողքով եւ ուղակի եթերում ունենալ սովորական հյուրեր, փորձում ենք լավագույն երգերը լսել դուետի կարգավիճակով եւ իհարկե շնորհավորել բոլոր նրանց, ովքեր որ սիրում են, սիրելու են եւ պատրաստվում են սերը յուրատուկ ձևով այսօր խոստովանություն անել։ Իդեպ ասեմ, որ 51-60-36 հեռախոսամարով կարող եք զանգարել, սիրո խոստովանություն անել, ինչու ոչ, նաև ձեր սիրած երգիչների հանդեպ էլ ձեր սերը արտահայտել, դա կդառնա իսկապես բում ուղիղ եթերից։ Ես ասեմ, եթե հենց սկզբից եթերը չեք վայելել, ապա կարող եք ծրագրի ինֆորմացիան գտնել նաև ինտերնետում argamblog.com կայքում, որ համարվում է Արգամ Ուստյանի սեփական կայքը, եւ համոզված եմ, որ ամենաթարմնորությունը, որ կարող էր մեր ծրագրերի մասին ներկասնել, դա հենց argamblog.com կայքն էր։ Իսկ ես սիրով ողջունեմ նաև իմ հաջորդ հյուրին, իդեպ ասեմ, տվյալ պահի համար Սարգիս Առաքելյանը մեզ մոտ մի քիչ տնավորվել է, որովհետեւ պարզ է արդեն, նա լավագույն դուետներն է կազմել լավագույն արվեստագետների հետ։ Ռուզան Անդրեասյանն է մեզ մոտ տաղավարում, եւ ես սիրով բարի օր մաղթեմ Ռուզանին, շնորհակալություն հայտնեմ, որ հրազդանից հասավ Երևան։ Բարի օր։ Առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել բոլորի Սուրբ Վալենտինի սիրո տոնը, եւ ուզում եմ մաղթել, որ բոլորը իրոք վայելեն այս տոնը, այս գեղեցիկ տոնը, եւ բոլորը սիրեն միմյանց, անկախ նրանից դա լինի մարդասեր բնույթ, թե արդեն ուրիշ բնույթ, մի խոսքով ուղղակի սիրեն միմյանց։ Եվս մեկ անգամ վայելենք այն կատարումը, որը համարվում է տվյալ պահի համար ամենալավագույն երգերից մեկը։ Սիրո խոստովանություն հարսանեք անտարբերակով Սարգսի և Ռուզան Անդրեասյանի կողմից։ Վայելեք։ Սարացոքիս ջերմացրի, ինչպես լուսին լույսապրեցիր մտքիս կրկի, քո ժպիտով երգեցի կանան կանչով ինձ խնդացրիր, ես հասկացա, որ առանց քեզ են ես չգամ, քո ժպիտով երգեցի կանան կանչով ինձ խնդացրիր, ես հասկացա, ինչքան հզոր ու խնդր աշկ է սիրելի, դու մնա ինձ հետ ընդմիշտ, դարձիր կյանքի զուղի, դու ճրակ դարձիր սրտի ամբից պահիր հոգիս, եվ երբ ժպտան աչկերը քո, ինչպես սիրո ալի, նորից կապրե, սիրահարված կարնան մի օր քեզ տեսա, ու փոթորվեց սիրտս անկարծ ու աղմկեց, սերը շպտաց իմ խենթ հոգու և իմ կյանքու նոր էջ բացեց, ես հասկացա, որ առանց քեզ էլ ես չկամ, սերը շպտաց իմ խենթ հոգու և իմ կյանքու նոր էջ բացեց, ես հասկացա, ինչքան հզոր ու խենթր աշկ է սիրելի, thank you.
կյանքի սուղի դու ջրակ դարձեր սրտին